Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը գրեց. Եվս մեկ անգամ առաջարկում են վարչապետին հեռախոսազրույց նախաձեռնել նախագահ Բայդենի հետ. Այլ հարցերից զատ առաջարկում եմ տեխնիկական և կազմակերպչական աջակցություն ցուցաբերելու պատրաստակամություն հայտնել Իրան ԱՄՆ հնարավոր բանակցությունների վերաբերյալ. Եվ այսպես Իրանն ուրախ է չակերտներով ադրբեջանական տարածքների ազատագրումով։ Բաքվում հայտարարել է Իրանի արտգործնախարար Մուհամմադ Զարիֆը, ինչի մասին հայտնում է իրանական իռնա գործակալությունը։ Որքանով է գործակալությունը ճշգրիտ փոխանցում Զարիֆի խոսքը, պարզ չէ։ Սովորաբար արտերկրի դիվանագետների հայտարարությունները այդ օրինակ դրամաբանության ներքո նենգափոխված ներկայացնում են ադրբեջանական լրատվամիջոցները, սակայն այս դեպքում գործ ունենք իրանական հեղինակավոր գործակալության հետ։ Տեսեք, Թեհրանը այժմ ստիպված է լինելու առավելագույնը սիրաշահել Բաքվին մի քանի խնդիր լուծելու համար, որոնց հավաքական աջակցությունը կամ նշանակությունը Իրանի հյուսիսային սահմանին Թուրքիայի ազդեցությունը նվազեցնելն է։ Բաքու-Անկարա հարաբերությունները հնարավորինս կառավարելը կամ սառեցնելը։ Զարիֆը սկսել է ռեգիոնալ մեծ այց Ադրբեջան, Ռուսաստան, Հայաստան, Վրաստան և Թուրքիա երթուղով, որի օրակարգում ռեգիոնալ խաղաղությունն ու այսպես կոչված 6-ի պլատֆորմի շուրջ քննարկումներն են։ Խորքային առումով Իրանն անշուշտ շահագրգռված է ռեգիոնալ խաղաղությամբ ու կայունությամբ, որպեսզի առավելագույնս ապահովագրվի հյուսիսային սահմանում հնարավոր լարվածությունից և սպառնալիքներից, իսկ դրանք բազմաշերտ են։ Նախ ահաբեկչական տարը, որ Անկարան ներմուծել է ռեգիոն։ Բացի այդ, կա ադրբեջանցիների խնդիրը, որոնք բնակեցված են Իրանի հյուսիսում և սահմանակից են Ադրբեջանին։ Միևնույն ժամանակ իր հերթին առանցքային է հանգամանքը, որ հայկական վերահսկողությունը փոխարինել է ոչ միայն պարզապես թուրքականը։ Արցախի դեմ պատերազմի արդյունքում Իրանի հյուսիսային սահմանը իդեմս Թուրքիայի անցել է ՆԱՏՕ-ի և Իսրայելի որոշակի վերահսկողության ներքո, ինչը Թեհրանի համար լրջագույն խնդիր է։ Այդ ամենը ակտառուվը կայում է, որ Իրանը ոչ միայն չի կարող ուրախ լինել ադրբեջանական տարածքային ազատագրումով, այլև հակառակը Իրանը դրանից կարող է լինել միմիայն մտահոգ և տագնապած, ինչի մասին վկայում է այն, որ այդ տարածքների Իրանի համար չակերտներով ուրախալի և չակերտներով ազատագրումից հետո Թեհրանը մեծ ծավալի սպառազինություն ու ռազմական ուժ է կենտրոնացրել իր հյուսիսային սահմանին։ Պետք է համաձայնել, որ ուրախության տարօրինակ դրսևորում է։ Իրականում անշուշտ Թեհրանը Զարիֆի հայտարարության ներքո ստիպված է թաքցնել մտահոգությունն ու ձևավորել Բաքվի հետ աշխատանքի առավել բարենպաստ մթնոլորտ, որի շնորհիվ է միայն Իրանը ներկայումս ունակ կամ փորձում չէ զոհ հասնել թուրքական ներկայությունից բխող սպառնալիքները։ Կստացվի դա Թեհրանի մոտ, թե ոչ, սա է հարցը։ Իհարկե, թուրքական սպառնալիքները չեզոքացնելու հարցում Թեհրանի հաջողությունը բխում է Հայաստանի շահից։ Միևնույն ժամանակ այստեղ կան ռիսկեր, որպեսզի Բաքուն և Անկարան չստիպեն Իրանին գործել Հայաստանի դեմ, որպես Իրանի դեմ սպառնալիքներ չգեներացնելու պայման։ Իրավիճակն այդ իմաստով իսկապես բավականին բարդ է, ինչը պահանջում է Իրանի հետ աշխատանքի ուղղությամբ ջանքի բազմապատկում։ Հիմա տեսեք, Երևանն այդ տեսանկյունից կարող է և պետք է փորձի գործածել մի կողմից ԵԱՏՄ խաղակարտը, մյուս կողմից հայ-ամերիկյան հարաբերությունը, հատկապես ԱՄՆ-ից այդ ուղությամբ կարևոր ազդակների պայմաններում։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը վերջապես բացում է փակագծեր։ Մենք առանձնացրել ենք ամենակարևոր և ուշագրավ հատվածները, խնդրում ենք բաց մի թողեք այս կարևոր ինֆորմացիան, պինդ եղեք։ Պատերազմի ավարտից հետո Հայաստանում և մեր երկրի սահմաններից դուրս քննարկվում է ձեր հայտնի «Նոր պատերազմ, նոր տարածքներ» արտահայտությունը։ Մասնավորապես հունվարի 18-ի ասուլիսում այն հիշատակեց նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Չեք ափսոսում այդ հայտարարության համար։ Տոնոյան. Մոտ 1.5 տարի առաջ ԱՄՆ-հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ արված հայտարարությունն արձագանք էր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության Արցախյան խնդիրը պատերազմի միջոցով լուծելու հայտարարություններին, որոնք հիմնավորվում էին բանակցությունների անարդյունավետությամբ։ Որքան էլ պնդեն Ալիևը և հայաստանյան քաղաքական որոշ գործիչներ, այդ հայտարարությունը բանակցությունների ձախողման և պատերազմի վերսկսման առիթ հանդիսանալ չէր կարող։ Նույն տրամաբանությամբ
պատերազմ կարող էր սկսվել ամեն օր, քանի որ Ադրբեջանի ղեկավարները մշտապես խոսում էին խնդրի ռազմական լուծման մասին։ Ավելին, տասնամյակներ շարունակ աշխարում չեն նկատում Ալիևյային հայտարարությունները, որ Երևանը պատմական ադրբեջանական տարածք է։ Պետք է հստակ ամրագրել, որ հակամարտության խաղաղ քաղաքական կարգավորումից հրաժարված կողմը Ադրբեջանն էր։ Բանակցային գործընթացի խաթարման և պատերազմի նախաձեռնողը Իլհամ Ալիևն էր, ու նրան հրահրած և բազմակողմանի աջակցություն ցուցաբերած Թուրքիան։ Իմ խորին համոզմամբ 1994 թվականից հետո հայկական զինված ուժերի կողմից զբաղեցրած աշխարհագրական բնագծերի պայմաններում ամրաշինությունը, առաջնագծում մարտական հերթապահության կազմակերպումը և սպառազինումը ժամանակակից սպառազինությամբ և տեխնիկայով երկարաժամկետ առումով չէին լուծում արցախահայության անվտանգության ապահովման ու տնտեսական զարգացման երխնդիրը, որն էր վերոհիշյալ բնագծերով սահմանազատված տարածքների պահպանման վերջնանպատակը։ Պատմական արդարության վերականգնումը արցախահայության և Հայաստանի Հանրապետության երկարաժամկետ և կայուն անվտանգության ապահովումը, տնտեսական զարգացումը, թե Արցախի միջազգայնորեն ճանաչված կարգավիճակի դիմաց տարածքների վերադարձման վերաբերյալ վարվող բանակցային գործընթացի համար բարենպաստ պայմանների ստեղծումը։ Վստահաբար ոչ առաջինը, ոչ երկրորդը, ոչ էլ երրորդը երկարաժամկետ և կայուն անվտանգության ապահովման ու տնտեսական զարգացման հարցերն առկա աշխարհակաղակ քաղաքական պայմաններում եղած բնագծերով և հայեցակարգային պաշտպանական կեցվածքով չէին լուծվելու, ու բանակցությունների ձախողումը վաղ թե ուշ հանգեցնելու էր պատերազմի։ Ուստի 26 տարի վարվող պաշտպանական և արտաքին քաղաքականության շրջանակներում առկա սոցիալական և ժողովրդագրատնտեսական հնարավորությունների սահմաններում ոչ պատերազմական պայմաններում ապահովվել է 4-րդը, հայկական կողմի համար չակերտավոր շահեկան կարգավորման գործընթացի շարունակականությունը։ Հարց. Դուք ասել էիք, որ պատերազմի դեպքում հայկական կողմը պետք է գործողությունները տեղափոխի հակառակորդի տարածք։ Մասնավորապես ասել էիք, որ անհրաժեշտության դեպքում մեր գրոհային խմբերը կարող են քաոս ստեղծել հակառակորդի թիկունքում։ Ինչու դա տեղի չունեցավ։ Տոնոյան. Այո, նշված գրոհային ստորաբաժանումների ստեղծումը և դրանց պատրաստումը հակառակորդի տարածքում գործելու համար, զինված ուժերի համալրումը բազմաֆունկցիոնալ կործանիչներով, տարատեսակ ԱԹՍ-ներով և գերճշգրիտ հրթիռահրետանային համակարգերով, ինչպես նաև հետախուզական և հատուկ նշանակության կարողությունների զարգացումն ի վերջո բերելու էին հայեցակարգային փոփոխությունների։ Սակայն ՀՀ նախագահի 2018 թվականի փետրվարի 17-ի հրամանագրով հաստատված ՀՀ զինված ուժերի 2018-ից 2024 թվականների արդիականացման ծրագիրը, խմբագրված և անվտանգության խորհրդի կողմից 2019 թվականին նորից ընդունված զինված ուժերի զարգացման պլանը, կառավարության կողմից վերանայվող սպառազինությունների և ռազմական տեխնիկայի զարգացման ծրագիրը, նախաձեռնված պաշտպանության ռազմավարական վերանայումը ամբողջ ծավալով չէին իրագործվել։ Մենք չհասցրեցինք պատրաստվել անհպում պատերազմին 5-րդ սերնդի սպառազինության կիրառմամբ։ Պաշտպանության ոլորտի և զինված ուժերի զարգացման առաջնահերթությունների վերաբերյալ 2020 թվականի հունիսի 9-ին հրապարակված տեսլականում ես նշել էի, որ մեկնարկել է զինված ուժերի լայնածավալ վերազինման գործընթաց, սկսած հրաձգային զենքերից մինչև հեռահար հրթիռային համակարգեր և մարտական բազմաֆունկցիոնալ ավիացիա, սակայն մենք ճանապարհի սկզբին էինք։ Վերազինումը նպատակաուղված էր մասնավորապես զինված ուժերի ստորաբաժանումներն այնպիսի շարժունակ, ժամանակակից և գերճշգրիտ զինատեսակներով համալրելուն, որոնք կգործեն ավտոմատ կառավարման տիրույթում և կապահովեն ստորաբաժանումների ապակենտրոնացված ինքնուրույն գործողությունները։ Համոզված եմ, որ մենք չունեինք այլ ընտրանք, քան այս ձևաչափով պատերազմելը։ Բոլոր հայտարարություններն արվել են հաշվի առնելով հակառակորդի հնարավոր գործողությունների և տարածաշրջանային զարգացումների կանխատեսելիությունը։ Սակայն Թուրքիայի անմիջական և վարձկանների զանգվածային ներգրավման, մատակարարման ուղիների ամբողջական արգելափակման ռիսկերի թերի գնահատմամբ։ Եթե իմ առաջ քաշած ծրագրային ու հայեցակարգային մոտեցումները գնահատվում են որպես անպագորգոր, իրականությունից կտրված և հոխորտանք, ապա հայաստանյան որոշ քաղաքական գործիչ
բնակիչների ոչ կոմպետենտությունը։ Թուլամորթությունն ու մելամաղձության դրսևորումները պարզապես անվտանգության սպառնալիք են մեր ժողովրդի համար։ Մենք պարտություն ենք կրել բոլոր առումներով անհավասար մարտում, բայց դա որևէ մեկին իրավունք չի տալիս խաղալ մեր ժողովրդի ազգային արժանապատվության հետ։ Պետք է դադարեցնել մարդկանց հոգեբանորեն հյուծող այս քաղաքական մղձավանջը և թերարժեքության բարդույթ ներարկելու փոխարեն վերլուծել սխալները, դասեր քաղել ու աշխատել։ Մենք չափազանց բարձր գին ենք վճարել, հազարավոր երիտասարդներ իրենց կյանքն են տվել հանուն հայրենիքի և մեր շահերի պաշտպանության, և պարտվողական ելույթներն անարգում են նրանց հիշատակը։ Հարց. Շատերը պնդում են, որ դուք շուրջ 2 տասնամյակ աշխատելով Հայաստանի 2-րդ և 3-րդ նախագահների հետ դավաճանություն գործեցիք, համաձայնելով մաս կազմել Նիկոլ Փաշինյանի կառավարությանը։ Տոնոյան. 2018 թվականի գարնանը, համաձայնելով ստանձնել պաշտպանության նախարարի պաշտոնը, առաջնորդվել են բացառապես պարտքի զգացումով։ Ես աշխատել եմ հանուն Հայաստանի Հանրապետության, իսկ ձեր մատնանշած չակերտավոր շահերը կամ կարծրատիպային պատկերացումներ ունեն պետական ծառայության մասին, հատկապես պաշտպանության և անվտանգության ապահովման ոլորտներում, կամ էլ առաջնորդվում են այլ դրդապատճառներով և շահերով։ Հակված եմ դիտարկել այլ շահերի վարկածը, քանի որ տեսնում եմ, թե ինչպիսի ջանասիրությամբ և հետևողականությամբ են հայկական մեդիա դաշտ բերվում ադրբեջանական տելեգրամյան ալիքներում սկիզբ առնող հերյուրանքները իմ և ընտանիքիս մասին։ Ինչ վերաբերում է նախկին և գործող գործիչների հետ մարդկային փոխհարաբերություններին, ապա դրանք խիստ անձնական տիրույթում են գտնվում և կողմնակի գնահատանքի արժանանալու պարագայում, որպես կանոն, վերածվում են բամբասանքի։ Հարց. Գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանն ասել է, որ 2020 թվականի հունիսի 12-ին անվտանգության խորհրդի նիստում զեկուցել է, որ այլևս մեր հակառակորդը միայն Ադրբեջանը չէ, այլև Թուրքիան։ Հետևաբար այդ պետությունների համահավաք ռազմական ներուժին Հայաստանը չի կարող արդյունավետ դիմակայել, և անհրաժեշտ է քաղաքական ու դիվանագիտական ողջ ներուժն ուղել պատերազմից խուսափելուն կամ գոնե այն հետաձգելուն, ինչպիսին է եղել ձեր դիրքորոշումն անվտանգության խորհրդի այդ նիստում։ Տոնոյան. Նիստում զեկուցվել է ՊՆ և ԳՇ համակարգված և համաձայնեցված մոտեցումը։ Հարց. Այդ դեպքում որքանով եք համարժեք համարում Տավուշում Հուլիսյան մարտերի PR արշավը, որը չէր կարող հավելյալ անհանգստություն չպատճառել Ադրբեջանին և Թուրքիային։ Տոնոյան. Ձեր նշած PR կամպանիան ու Ադրբեջանին և Թուրքիային լրացուցիչ անհանգստությունը վերջին բաներն էին, որ մեզ զինված ուժերի ներկայացուցիչներից հետաքրքրում էին։ Ռազմական նպատակների հասնելու տեսանկյունից զուգորձողությունները եղել են գրեթե անթերի, բայց մեզ համար անսպասելի էր Ալիևի և ադրբեջանական էլիտայի անհավասարակշիռ կեցվածքը, որին գումարվեցին Թուրքիայի բավականին կոշտ չակերտավոր եղբայրական հավաստիացումները Հայաստանին պատժելու վերաբերյալ, տարածաշրջանային իրողություններին չտիրապետելու և իրավիճակը ապակայունացնելու համար։ Բայց մեզ համար անսպասելի էր Ալիևի և ադրբեջանական էլիտայի անհավասարակշիռ կեցվածքը, որին գումարվեցին Թուրքիայի բավականին կոշտ եղբայրական հավաստիացումները Հայաստանին պատժելու վերաբերյալ, տարածաշրջանային իրողություններին չտիրապետելու և իրավիճակը ապակայունացնելու համար։ Հարց. Օնիկ Գասպարյանը նաև ասել է, որ պատերազմի 4-րդ օրը նշել է, որ 2-ից 3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Հակառակ դեպքում յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակցային գործընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ, ինչպիսին է եղել ձեր դիրքորոշումը։ Տոնոյան. Պաշտպանության նախարարությունը և զինված ուժերը անկեղծ և անձնազոհաբար արել են ավելին, քան հնարավոր էր հանուն հաղթանակի, իսկ գլխավոր շտաբի սառը հաշվարկի հիման վրա կատարված վերլուծությունը համաձայնեցված էր ինձ հետ։ Հարց. Որն եք համարում ձեր անձնական ամենամեծ բաց թողումը այս պատերազմի ընթացքում։ Տոնոյան. Չկարողացա հաղթահարել պատերազմի պայմաններում վարչապետ, պաշտպանության նախարարություն, գլխավոր շտաբ հրամանատարական ուղահայացին վերաբերող անհստակությունը և դրանից առաջացող խոչընդոտները, մասնավորապես այն հարցերում, որոնք վերաբերում էին զորահավաքին, անվտանգության խորհրդի դերակատարությանը և գործառույթներին, Հայաստանի զինված ուժեր ՊԲ Արցախի նախագահ գործառույթներին և պաշտոնեական փոխհարաբերություններին, Արցախում ինքնապաշտպանության կազմակերպմանն ու բնակչության տարհանմանը։